Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Սուրբ Աթոռի պետքարտուղար կարդինալ Պիետրո Պարոլինին։ Նախ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի և պետքարտուղարի առանձնազրույցը, այնուհետև բանակցությունները շարունակվել են ընդլայնված կազմերով։ Իր խոսքում Նիկոլ Փաշինյանը նշել է. Ձեր դժվարություն, ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանի։ Բարձր են գնահատում ձեր ներդրումը Վատիկանի և Հայաստանի հարաբերությունների զարգացման գործում և բարձր են գնահատում նաև ձեր այսօրվա այցը և պատրաստակամությունը նոր լիցք հաղորդել Հայաստանի Հանրապետության և Վատիկանի միջև հարաբերությունները։ Մենք Հայաստանում շատ ջերմ են հիշում Պռոմի, Ֆրանցիսկոս և Հովհանես Պողոս պապերի այցերը 2001 և 2016 թվականներին, բայց նաև պիտի ընդգծեմ, որ սա Վատիկանի պետքարտուղարի առաջին այցն է Հայաստանի Հանրապետության։ Եվ ինձ համար մեծ պատիվ է ձեզ ընդունել և սա վկայում է մեր հարաբերությունների նոր լիցքի մասին։ Բարև եկեք։ Grazie, grazie signor primo ministro. Իր հերթին Պիետրո Պարոլինին նշել է. Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն, որ տվեցիք այս հնարավորությունը հանդիպելու, երկխոսություն ունենալու ու մտքեր փոխանակելու ձեզ հետ։ Շատ ուրախ եմ գտնվել Հայաստանում, ճիշտ այն բարյացակամ հարաբերությունների կոնտեքստում, որ արդեն գոյություն ունեն։ Վստահաբար այս այցելությունը կնպաստի դրանք ավելի զարգացնելու։ Վերջերս նաև շատ դրական փոփոխություն տեղ ունեցավ, որ առաքելական նվիրագի Վատիկանի դեսպանի ներկայությունը գա Հայաստանում։ Շնորհակալություն ենք այդում ձեր այս տրամադրվածության համար։ Հանդիպմանը զրուցակիցները քննարկել են ինչպես երկկողմ հարաբերություններին, այնպես էլ տարածաշրջանային գործընթացներին վերաբերող հարցեր։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Ապորինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում խորացող ճգնաժամին, 44-օրյա պատերազմից հետո առկա հումանիտար հարցերին, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ ընթացող բանակցություններին։ Կարդինալ Պիետրո Պարոլինին Սուրբ Աթոռի պատրաստակամությունն է հայտնել նպաստելու տարածաշրջանում խաղաղության ու կայունության հաստատման, ինչպես նաև հումանիտար խնդիրների լուծման գործընթացին։